Կրկին բարելուց ձեզ, բարեկամներ, հիմա ես Սոտ գյուղում եմ, ինտենսիվություն ինչպես նշեցի նվազել է, չնայած դեռևս կրակում են, ադրբեջանցիները կրակում են, հենց Սոտ գյուղությամբ են կրակում, և որոշեցի մի փոքր վիդեո ցույց տալ ձեզ, ինչպես նշեցի նախորդ իմ տեսանյութում, Հայկական բանակը կանգնած է հայկական սահմանին, այն ուղղությամբ, որտեղ ես եմ աշխատում, գիշերը ժամը 3-ին եմ եկել, և կրկնեմ, որ այս պահին պետք է խուճապ տարածել, պետք է իմանալ, որ հայ զինվորները կանգնած են հայկական սահմանին, և հավանաբար մեր բոլորիս աջակցությունը շատ կարևոր է այս պահին անկախ քաղաքական հայացքներից. Բարելուց ձեզ, լավ ես, ինչ կա չկա, ո՞ չես վախեցել, մի քիչ ինտենսիվություն ընկել է, հա, ինչ անջան, Ha, verse, verse, serantam, çay, çaskaca, verse, dika. Ha, merhaba. Ega. Emiyat, emiyat inzel kofe tavek, esa bajat mer narken derelek. Yesel kofe çam kamer. Շատ շատ ուժեղային ռմբակոծում։ Հա, ուժեղին շատ ուժեղեր, բայց ոչինչ, լավ է։ Լավ ջան, լավ է։ Մենք չկա, մի քանի միավորան վերջ։ Ահա։ Թե ընդհանրապես գյուղացիները հո չեն վախեցել։ Բայց հազարաստանը ժամը 12-ից դնյացել է։ 12-ից սկսած 12-ից քամիզերի ինձ այդպես սկսվել է։ Հա։ Ես ժամը անց 5 առաջի բանը գնաց դեպի Զորամասի վրա։ Ես պահին ես լուսամուտ հասցրի բացի զգացի իջակա։ Որը պարգոտ։ Դե ժողովուրդ կամերը կողնորոշ բաներ են, դաչու ծախ խոտնինք, զանգինք, որը որ բան ասինք, ծառների տակո բանով, բայց բոլոր դեպքում այն էլ է։ Հենց դե իմ տան վրել մեզ սնարել են գել ասելու չէ։ Հանդիկապը իշմա, թամ ճան։ Լավ։